Այսօր Երևանի ժամանակով 23:45-ին Բրյուսելի 50,000-անոց տեղանոց Roa Bodwin մարզադաշտում անդրական հանդիպում կանցկացնեն Բելգիայի և Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականները։ Մրցակիցների համար սա կլինի միմյանց դեմ 4 պաշտոնական հանդիպումը։ Նախորդ տարի Երևանում կայացած Հայաստան-Բելգիա խաղում հյուրերը առավելության էին հասել 1-0 հաշվով։ Հայաստանի հավաքականն աջակցելու համար այսօր տրիբունաներում կլինեն Բելգիայում և Հոլանդիայում բնակվող հայերը, որոնց թիվը կհասնի առնվազն 3000-ի։ Բելգիայում նաև մեր թղթակիցը, ով հետևում է Հայաստանի հավաքականի նախապատրաստական աշխատանքներին, նա տեղեկացնում է, որ հայկական թիմի երկրպագուները ժամանում են հյուրանոց և փորձում հանդիպել խաղացողների հետ, սակայն մարզիչը թույլ չի տալիս։ Նշենք, որ բրիտանացի Թոմ Ջոնսը բավականին լավատես է և ասում է, որ եկել է հաղթելու նպատակով։ Yerevan to here has been a slight factor as well, but we're happy with our team preparation. The training's gone well. So we're looking forward to tonight's game.